Ողջույն հարգելիներս, ինչպես դուք, այնպես էլ ես, ամեն օր մտնում ենք խոհանոց, որպեսզի մի համեղություն պատրաստենք։ Հիմա ես ձեզ հետ կիսվեմ, թե ինչ եմ պատրաստելու։ Այստեղ, ինչպես տեսանք, ես գնել եմ աքաղաղ, մեր աքաղաղին լվացրել եմ, մաքրել եմ, հիմա պետք է կտրտեմ, որպեսզի հարիսա պատրաստենք։ Եկեք անցնենք գործողության։ Հիմա նորից մի հատ լավ կլվանանք, կդնեմ մի փոքր աղաջրի և քացախի մեջ հարգելիներս, որ իր հոտը, հավի հոտը, մենք շատ լավ գիտենք, որ հավը հոտ ունի։ Մեկ վարդյալ, այսպես կլցնենք աղաջրի մեջ։ Հեսա վրանք ավելացնենք քացախ և աղ։ Ավելացնում ենք աղ, ինչպես ասացի, մեկ էլ խնձորի քացախը հարգելիներս, այսպես թող լավ մնա, մի հատ մի 20 րոպե, կես ժամ թողել ենք մնա այսպես աղաջրի և քացախաջրի մեջ լավ հոտը դուրս է տալիս, շատ ընտիր մաքրվում է։ Անցել է կես ժամ, հիմա այստեղ տեսնում ենք, թե ջուրը ոնց է պղտորվել, այսպես ասած, անցավ արդեն կես ժամը, տեսնում ենք, թե ոնց է առնաջուրը դուրս տվել և միսը մաքրվել, այստեղ նայեք։ Հիմա ջուրը կբացենք, թողնենք էլի վրա, մի հատ լավ կմաքրվի։ Եվ հարիսան կդնենք վրա։
Իմ սիրուններ, հավը ուղարկում ենք արդեն եփվելու։ Ես առանցին հավը այսպես կեփեմ, հետո քափը փրփուրը կհավաքեմ եւ հետո կավելացնենք զավարը։ Ահա։ Տոտիկներն էլ դնենք։ Այսպես հարկետիներս թող եփվի։ Արդեն եռում է, բայց լդու տեսեք այսքան լվանալուց հետո էլի փրփուր է տվել, այսենց հավաքվել։ Այդ դրա համար էտա պատճառը, որ ես առանցին միսը եփում եմ, հարգելիներս, այստեղ նայեք, բաս սա որ այսպես անեմ, որ ավելի լավ երևա։ Այսպես սիրուն հավաքում ենք, մաքրում ենք, հետո էլ քամիչով քամելու ենք մենք հավի բուլյոնը, որպեսզի ավելացնենք ծավալի վրա, այսպես թող մաքուր լինի։ Այսպես այստեղ նայեք։ Այսպես անենք թող ավելի պարզ երևա, գոլորշինքն այն կողմ, այդ գործողություն է կատարենք։ Այստեղ նայեք։ Ահա, դե թող եփվի սիրուն։ Հիմա մսերը դուրս ենք բերում, այսպես առանձնացնում ենք բուլյոնից։ Դատարկեցի բուլյոնը, պղինձը մաքուր սիրուն լվացի, անպայման լվանում ենք։ Տեսնում եք, ոչ մի փրփուր չկա կպած պղինձի կողքերը, ինչի համար եմ ասում, որովհետև ես ինքս տեսել եմ կինկա, որ միսը խաշում է, եփում է, եւ այդպես հենց փրփուրները սև կողքերին կպած, ինքը այդպես սուպա պատրաստում, սոուսներ է պատրաստում, մի խոսքով անենք, այդպես էլ կարելի է ուտել, ոչինչ չի լինի, չի թունավորվի մարդ, բայց ամեն ինչ պետք է անենք մաքուր եւ ակուրատնի, այսպես։ Եվ կրկին հիմա ինչ ենք անում, իջեցնում ենք կրկին պղինձի մեջ մսերը,
Եվ ավելացնում ենք արդեն բուլյոնը։ Այ այսպես վերցնում ենք։ Այսպես ցանցի միջոցով մենք ավելացնում ենք մսի վրա։ Թեկուզ եւ նայեք ինչքան մաքուր է բուլյոնը։ Բայց էլի քամում ենք, կտեսնենք թե ինչքան այստեղ էլի հավաքվելու է այս քարը։ Ոնց տեսնենք։ Տեսնում եք։ Այստեղ նայեք։ Տեսնում եք։ Սա մեծ արտավոր չէ։ Ահա, հիմա ինչ ենք անում։ Մենք այստեղ արդեն ավելացնելու ենք ձավարը։ Եվ թողնենք մարմանդ կրակի վրա, որպեսզի լավ եփվի։ Արդեն այստեղ եռացող բուլյոնին ավելացնում ենք ձավարը, նախորոք թրջած։ Ես նախորոք թրջել եմ ձավարը։ Ահա։ Թող մարմանդ եփվի մինչև դառնա իսկական հարիսա։ Որ ասում են հարիսա, շիլլա հարիսա։ Թող եփվի։ Շատ հանգիստ մարմանդ կրակի վրա եփվում է, ընդհանրապես ձեռք չենք տալիս, չենք խառնում։ Եթե սկսեցինք խառնել, ուրեմն պետք է մինչև վերջ խառնենք։ Շիրան դուրս է տալու ձավարի եւ կպչելու է պղինձի տակը։ Դրա համար ձեռք չենք տալ, թողնում ենք այսպես լավ ձավարը հալչի։ Տեսեք, արդեն լավ բացվել է։ Բայց դեռ ձեռք չենք տալիս, թող էլի եփվի։ Դեռ եփվելու տեղ ունի։ Արդեն ոսկորները առանձնացրել եմ հարգելիներս, ավելացնում ենք աղ ըստ ճաշակի։ Ով ինչպես որ սիրում է աղի, ալանի, մի խոսքով արդեն շիրան լավ դուրս է տվել, այստեղ նայեք։ Դեռ ձեռք չեմ տվել, չեմ հարել, կարող ենք մի փոքր էլ թողենք այսպես մնա եւ սկսենք հարել։ Մինչև հարիսայի պատրաստվելը այստեղ պատրաստում ենք սոխարածը։ Այ այսպես տնական եղելով։ Թողնում ենք այսպես, որպեսզի սապակվի։
Հիմա սկսում ենք այսպես լավ հայտե գթալով լավ հարել հարգելիներս այսպես հոգին հանում ենք գիտեք թե ինչքան պետք է մենք հարենք սա մինչև դառնա կաշայի նման դեռ հարում ենք այստեղ արդեն մեր սոխերածը պատրաստ է հիմա ջատում ենք սա ահա գազօջախը ջատում ենք և շարունակում ենք հարել մեր հարիսը տեսեք ինչ անտիր է, այսինքն տեսեք դեղին է ցույց տալիս, մի տեսակ թե էլի սպիտակ է, բայց ոնց է հարվել ու սպիտակել, այսպես լավ հարել եմ, բայց դե էլի պետք է հարեմ։ Վայ չուտովին համեցեք։ Հիմա հլացնում ենք հարիսան։ Սպիտակ, չգիտեմ, սենց մեկ-մեկ ինչի ա դեղին ցույց տալիս, ես կամերան այս ձևա փոխանցում, չգիտեմ, անտիր հարիսա է։ Այսպես փոսիկ ենք անում, փոսիկ սիրուն, հավեսով, սոխերան հլցնում ենք յուղով վրան այսպես, հարգելիներս, շնորհակալություն ձեզ դիտելու համար, շատ շնորհակալ եմ, որ միշտ ինձ հետ եք, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր գեղեցիկ կոմենտների համար, են անուշ պուպուշ պաչիկների, սրտիկների համար, մենք էլ ձեզ ենք պաչիկ անում, սրտիկներ ենք ուղարկում հեռավոր Ամերիկայից, դե ինչ ասեմ, լավ մնացեք, սիրում ենք բոլորիդ, կհանդիպենք շատ շուտով, գնանք վայելենք մեր հարիսան։